Ասկերան, հնում Մայրաբերդ, այսօր ռազմաճակատի առաջին գիծ, այս պահին զինադադար է, մի բան, որ հազվադեպ է լինում այս պատերազմում, դա լինում է այն ժամանակ, երբ մարդկանց կամ էլ դիակներ են փոխանակում։ Թշնամու հետախուզական ուղղաթիռն է, որոշել է օգտվել զինադադարից և նոր նշանակետեր է փնտրում։ Գրադե այս համազարգին մերոնք չպատասխանեցին, չուզեցին ձախողել բանակցությունները։ Բրասկյանա մաչին էլո։ Մեջնա խետում բնա արը։ Մեջնա։ Ասը հարկավեր չարա, պերեգավոր իրիք դուշկամ։ Աշնիսան գարթա։ Գարթալ ասկյանա ճավվեր գարթալ։ Վերջապես բանակցությունները սկսվեցին։ Ցիգաշնա, ցիգաշ։ Մենակ ժորաշ։ Սա օմոնական է, որը գերի է վերցվել մարտում։ Իսկ սրանք գերիներ չեն, այլ պատանդներ, հայ խաղաղ բնակիչներ։ Բախս, եկ, եկ, դուզ եկ, եկ։ Չորս կանում ա։ Մթա հողոտ, լավ, ակաս տրա հողոտ։ Եկ մատա, եկ։ Մի ռոպե։ Չորս կանում ա։ Ով ես դուլմետ պատմի, անուն ազգանդ էր։ Ավակյան Սյոպա։ Եպ են բրնեք ես։ Հունիսի չորս։ Հունիսի չորսին։ Հուլիս։ Հուլիսի չորսին։ Հա։ Ինչ են արեք ես էդ։ Բենչ ինչ վիճակում ես, չես կամ խոսած, ինչ ապա� Եստա ես ենք վերեն գալ։ Սու ես վերեն գալ։ Դուք էլ տես կացիք, լիս։ Այը, բախը մայ եմ մայ ուղա։ Հա, դու ճասը։ Այս լիկով է, կանուն ազգանուն է։ Ես ենք գալ վերեն։ Պարուսկի։ Ո՞ղ տետ տակոր։ Գենը։ Գենը։ Վիատկուդը։ Իզբակու։ Իզբակու։ Сбили? Нет, как нет? Вот все шрамы у тебя. Не надо бояться. Ну я знаю, что вам заставили этого не сказать. Гена, ты расскажи, не бойся. Мы за это увидели, Гена. Гена, давай. Там просто били в отделении. В отделении? Да. Недавно? Вот когда принесли. Вот сейчас, да? Не, из Бакупета принесли меня. Ага. На поезде сюда принесли. Вот начали бить, а потом не стали бить. А где вас держали? Сапунча. Где? Сапунча. Ну там в тюрьме вас били? Да.
Իկոն կեն նրան։ Ուկով ուրել է, ուկով ուզել ալի։ Նիէ, ուկով նիջել է։ Այդելա քորատի։ Սուսեք։ Իս բանդում էլ են խպել։ Բայլում չէ։ Հայեր շատ կան են։ Կիրոբատ օտա հայկա։ Օտա մեկնել է։ Օտա հայկա։ Մեկնել է դա։ Ուրեմն Կիրոբատի վերթո։ Եկստա եկ, պրամա եկ։ Աշատին սորի ռոպես պայմի ռոպես պասմա կամա։ Որտեղ է հանդիպել։ Բաքու։ Սո խոսը, որտեղից ես։ Քրիշնեցի Ժորան։ Երբ են բռնել ձեզ։ Մայիսի 16-ին։ Ինչ ա եղել, ո՞նց են բռնել։ Բռնել դենի ժամանակը։ Պասպորտն է ռեժիմն ասալ։ Տալ ռուսներ բռնել, տալ Շուշի տվել ասալ, դե բերել եք։ Կարեք ինչ ուզում եք արեք, ուղղ նամոնը։ Ռուսներն են բռնել տալ։ Ռուսներն են բռնել տալ, այո։ Այստեղ ո՞նց են վարվել ձեզ։ Եստեղ ոչինչ բան Շուշի սպանել։ Շուշուա բերտում եք նստած եղել։ Շուշուա բերտում նստած եք եղել։ Սաղել տեղ չունեմ ես ռոպես կողերս 4-ից տեղից են ամեն մեկը կոտրած։ Ona başa salçayın. Benim için farkı yok. Bunlar bizim arkadaşlarımız. Biz birbirimize gırlatmıyoruz. Он говорит, что мы все братья, да? Мы братья. Мы никогда друг друга не отдали. Народный фронт такие. Նարդնի փորձն։ Երբեմն վերադարձնում են նաև հայ գերիներին, միայն թե սպանված ու խոշտանգված։ Ավիցյան խաչիկ Չարենցավանից եմ եկել։ Երբ անցեց եք, ինչքան ժամանակ է տևել։ 4 տարին է, 4 տարի է 88 թվականից։ Հիմա այս դիրքերը որտեղ են։ Պատմի, հա, մի քիչ կոմասը։ Ասկերանն է, Աղդամը։ Սամանագիզնա։ Սամանագիզնա Ղարաբաղը։ Այստեղ առաջի ճակատն է։ Դիմաց 300 մետրի վրա իրանք են կանգնած։ Կերվում ենք։ Դես ինչ, դժվար հարց է։ Դե շատերը կան, որ ասենք քաղաքում են, նույնիսկ չեն գնում ծառայության։ Իսկ դու տարիքը տարած իշխան գիտեմ ամուսնացած ես, երեխա ես պատրում։ Գիտես ինչ է ծնվել։ Չէ դեռ։ Դեռ չես իմանում։ Մի հատ ունեմ, երբ վերջում կծնվի, երևի արդեն ծնվել է, դեռ չգիտեմ։ Աստված թողես պայի, լավ մի տղա արու զավակ ծնվի ու Աստված կոնոման տղաները շատ լինեն։ Իսկ ինչ է ցանկանում Երևանում, Հայաստանում գտնվող երիտասարդները, որ բանակից փախնում են, նույնիսկ հայկական բանակում չեն ուզում ծառայել։ Գիտես ինչ, թող ամեն մեկը առանձին մտածի, այս կռիվը, որ մենք անում ենք, այսօրվա համար չի, այս մեր պապերի վրեժն ենք լուծում։ Մեր պապերի վրեժն ենք լուծում ու մեր երեխեքի ապագան ենք կերտում ստեղ, որ մեր երեխեքը թուրքիր հետ կռիվչան են։ Վերջի կռիվն է այ թուրքի կռիվչին էլ։ Մենք հաղթելու ենք։ Համոզված եք։ Մենք հաղթելու ենք։ Համոզված։ Ասկերանից դժվարությամբ հասանք Մարտակերտի Կիչան գյուղը, որը նախորդ օրերին անընդհատ հրետակոծվում էր։ Բարև, Տարիջան։ Ես ինքամիշ եկի տեսա։
Բաբաջան Բաբախանյան, ջոկատի հրամանատար, նկարիչ մանկավար։ Ուրեմն ժամանակը թելադրեց եւ մենք, ինչպես ասում են, վրցնի փոխարեն այսօր մեր ձեր կարթեն զենք ենք վեցել անձնե։ Եվ այնքան ժամանակ զենքը վարչենք դնի եւ իմ սիրած բաղմունքով չեմ զբաղվում, մինչեւ ես Հայաստանը ուրեմն ազատագրված, ուրեմն կռիվը դադարեցված չլինի։ Ինչքան դեռ կռիվը շարունակվում է, ուրեմն մենք դեռ պետք է կռվենք, որտեղ դեռ մեր պապերը ասել են, միայն զենքում կա հայի փրկություն, այդ հանրահայտ երկրի բարերը։